Հայաստանում քրիստոնեական տարածման հետ ճարտարապետության զարգացման մեջ իրենց ուրույն տեղը գտան եկեղեցատիպ կառույցները։ Եկեղեցաշինությունը անցել է զարգացման տարբեր փուլեր և աստիճանաբար կատարելագործվելով հասել մինչև մեր օրերը։ Եկեղեցին բնականաբար քրիստոնեական հիմնադրումից կամ քրիստոնեական տարածումից աստիճանաբար կատարելագործվել է և անցել է զարգացման որոշ փուլեր, որպես դիպապանություն եկեղեցին, որ հայկական ճարտարապետության առումով արտահայտվել է գլխավոր մի քանի տեսակներով, դա բազիլիկ եկեղեցին է, կմպետավոր բազիլիկ եկեղեցին է, կենտրոնակմպետ բազմազան ձևերով արտահայտված հայկական տաճարներն են և կմպետավոր սրահները։ Բազիլիկները զուգահեռանիստ կառույցներ են։ Կմպետավոր բազիլիկան արդեն իր մեջ բովանդակում է կմպետը։ Այստեղ միակ փոփոխությունը բազիլիկայից դա է, որ դանիքի թաղերի կենտրոնական մասի դասավորությունը փոխվում է և խաչաձև է դառնում, որպեսզի հնարավոր լինի ստեղծել կմպետատակ քարագուսին։ Իսկ կենտրոնակմպետ տաճարները, որոնք շատ բազմազան են արտահայտվել հայկական ջարդարավելության մեջ, նրանք նույնպես սկսելով, ասենք, ռիպսիմեադիպ տաճարներից, անցել են թեպի ախտամարադիպ տաճարներ, զվարթնոցադիպ տաճարներ, բազմախորան հորինվածքները, փոքր ջարդարապետական եկեղեցիներ կամ ջարդարապետական ծևեր ունեցող տաճարները և այլն։ Մաստարայերիպ տաճարները պետք է ավելացնել, նրանք բազմազան են։ Իսկ կմպետավոր տահլիչները, դրանք գադարելակույն տաճարներն են համարվում, որոնք ունենալով բազիլիկի առանձնահատկությունները, բայց այնուամենայնիվ դրսևորում են ձավալադարձական հարուստ ծևեր, որոնք ընդհանրություն են ունենում կենտրոնակմպետ տաճարների հետ, կամ նույնիսկ կարելի ասել կմպետավոր բազիլիկների հետ, եթե հաշվի չառնենք նրա կոնստրուկտիվ կառուցվածքը։ Բազիլիկ տաճարները բնականաբար սյունասրահ լինելով նրանց տրիչները մեջ են, և ստայնում նրանց կոնստրուկտիվ միջոցները քարի ջարդարաբերության մասին խոսելիս այնքան տանկ չէին կարող լինել։ Իսկ ինչ վերաբերվում է կենտրոնակմպետ տաճարներին, արդեն կմպետի տրիչքի մեծացման հետ միասին տաճարի համաչափությունը բարձրանում է և ձավալը ավելի վերցիկ է դառնում, և սա իր հետ միասին բերում է քնի թանկացում բնականաբար։ Իսկ կմպետավոր տահլիչները կամ կմպետավոր սրահները արդեն կենտրոնում սյուն չունեն, այլ նրանք ուղղակի տահլիչներ են և ունեն այսպես մեծ տրիչք գրելու կոնստրուկցիաների հնարամիտ հնարավորությունները, և դրանով նրանք դառնում են գադարելակույնը։ Գտնվում ենք Տավշի մարզի Գորշավանքում, որը այս մարզի ամենամեծ և ամենակազմակերպված համալիրներից մեկն է, որտեղ եղել են մեծագույն փիլիսոփաներ, ինչպիսին Գորշներ, Մխիթար Գորշը, այստեղ ստեղծագործել, այստեղ է գրել հայոց դատաստանագիրքը, և այս կառույցների այնպես կոմպլեքսը կարծես ամփոփել է ամբողջ հայ ճարտարապետության բոլոր խորհուրդները իր մեջ և կենտրոնացրել բոլոր տիպերը, կարծես այստեղ կան, սկսած հատակագծային այն պարզ ձևերից, որը խաչաձև էր, խաչաձևության խորհուրդը կար, ինչպես գիտենք մեր ամբողջ ճարտարապետության մեջ, այստեղ դեռևս չկազմակերպված ավանդատները, ավանդատներով տեսակը կա, որ պարզապես խաչ են և չորս սյուներ են տեղադրված, չորս սյուների վրա միջապես բարձրանում է կմպետը, և խաչաձևությունը ուղղակի առկա երևում են։ Հետագայում էին, որ ասենք այդ տիպերը նաև ավանդատներ ձեռք բերեցին, և ուղղակի խաչաձևությունը մնաց կենտրոնում, կարծես թե կողքերի չորս ավանդատներով։ Տվյալ դեպքում Գորշավանքի այս տարածքը, որ հիմա այստեղ ենք, այստեղ գավիթն է, նորից նույն տիպի այդ դարաշրջանին համապատասխան տիպն է, գավիթների տիպն է, որը չորս սյուների վրա են ամփոփված, որը ունի երթիկ, բացվածքով երթիկներն են, այդ տիպն է հիմնականում այստեղ, այդ տվյալ դեպքում, և այս տարածքում է նաև եղել ուսումնարան, ասենք հոգևոր դպրոց, հոգևոր կենտրոն է եղել։ Հայոց եկեղեցների բնորոշ հատկանիշներից մեկը նաև այն է, որ բոլոր մեր տաճարները այնպիսի պարզությամբ են սարքված, այնպիսի պարզ ֆորմաներ են իրենց մեջ ընդգրկում, թե արտաքինից, թե ներքին կոնստրուկցիայի մեջ, որտեղ
այդ պարզությունը կարծես թե ամփոփում է իր մեջ տիեզերաճանաչողության այն պարզագույն էլեմենտը, որ ասին հոգևորը տեսանելի չի, հոգևորը նյութական չի, հոգևորը ավելի պարզ խորհուրդ ունի իր մեջ, որը մենք էության էությունն ենք ընկալում, քան թե տեսանելի երևույթը։ Դրա համար երևի մեր ամբողջ եկեղեցիների մարգերեսների վրա դրսից եթե նայում ենք ուշադիր, դիտում ենք այնտեղ այնքան զուսպ է կատարված, այնքան զուսպ ձևով են այդ քան զարդաքանդակները կամ կամարները կատարված համեմատած ուրիշ ազգերի, ուրիշ ժողովուրդների ճարտարապետական ձևերի հետ։ Ինչու այդպես, որովհետև դեռևս 4-րդ դարից սկսած հայոց եկեղեցիներում արգելվեց պատկերագրությունը, մտածելով այն խնդրի շուրջը, որ իբրև նոր տեսակի եկեղեցի չպիտի քարոզի, ասենք, կրապաշտություն, դրա համար արգելվեց պատկերներ քանդակել կամ նկարել, նկարազարդել, նույնիսկ որմնանկարներ նկարել պատերին, արգելվում էր։ Դրա համար զսպվածությունը այդ ճանաչողության այդ խորհուրդն էր իր մեջ կրում։ Հետագայում միայն 1204 թվականին Սիսի ժողովի ժամանակ միայն թույլատրվեց եկեղեցիներում պատկերել և ցույց տալ, ասենք, այդ պաշտամունքի խորհրդանիշները, ասենք, Քրիստոսին պատկերել կամ դրվագներ Աստվածաշնչից։ Այսինքն խորհուրդը նրանումն էր, որ պետք էր ոչ թե տեսանելի երևույթին պաշտել կամ երկրպակել, ինչպես տաթևացին ասում, եթե խաչն եմ տեսնում կամ խաչի մեջ ես նրա մեջ զորությունն եմ տեսնում, ոչ թե կոնկրետ առարգայի կամ նյութի մեջ եղածն նյութն եմ տեսնում, այլ դրա մեջ եղած զորությունն եմ տեսնում։ Տվյալ դեպքում մեր ամբողջ տաճարները այդ զորությունն են կրում իրանց մեջ, այդ կնիքը, այդ պարզության, այդ շատ սուղ միջոցներով արտահայտված ձևերի մեջ, որ այնքան խորհրդանշականը ու այնքան մոնոլիթ է իրենց և բովանդակությամբ և ձևով, հայ ժողովրդի ոնց որ ասես նվաճումներից մեկն է այդ քրիստոնեությունը ընկալել ոչ թե այդ եղած իրական երևույթի են խաչելության կամ ինչ-որ երևույթների, նյութական երևույթների վրա, այլ հոգևոր ոլորտի մեջ տեսնել։ Դա պարզ երևում է ամբողջ մեր ճարտարապետության վրա։ Բազիլիկ տաճարներում սյուներ լինելով նրանց տարողությունը անսահման էր, այսինքն անսահման ասելով մեծ էր հնարավորությունները, իսկ ընդհանուր բազիլիկների դեպքում, ինչպես որ այստեղ Գայանեն է և Գայանեի զուգահեռները պաստոր են, նրանք կենտրոնում 4 սյուներ ունեն և կամ ընդհանուր բազիլիկներ, որոնք ունեն 2 սյուներ կամ ավելի սյուներ, այստեղ ուղղակի հայկական տաճարների մեջ այս տիպը բավական ծավալադարձական հարուստ ձևեր ունենալով հանդերձ հետակայում ընդհանուր տահլիճներում, այսպես ավելի ընդհանուր տահլիճների նախասիրություն գնաց նրա համար, որ նրանք արդեն որնամիտերով էին և կենտրոնում չունեին սյուներ, ինչպես որ ասենք Հաղպադի Սուրբ Նշանն է կամ այլ սանահանի եկեղեցիներ, որոնք բազմաթիվ են ավելի զարգացած միջնատարում, և ինքը եկեղեցու հայկական տաճարների զարգացման թվակությունը ցույց է տալիս, որ կմփետավոր տահլիճները ավելի տարածում կդան զարգացած միջնատարում, որքան էլ որ վաղ միջնատարյան գադարելակույն 2 օրինակներ ունենք, ինչպես ԲԴՆ-ն է, Գամարուչն է և այլն։ Օրինաչափությունները դեսական ֆակտոր լինելով հայկական ճարտարապետության մեջ բավականին քեղեցիկ են արտահայտվել, խոսքը վերաբերում է համաչափական գարկերին, հատկապես ղեմիզմի միջնատարյան, որոնք գադարելակույն ձևով արտահայտվել են հայկական ճարտարապետության մեջ, խոսքը վերաբերվում է հայկական ճարտարապետության մեջ այսպես մոդուլի խնդրի գիրառմանը, որը հատկապես քարի ճարտարապետության այսպես գլխավոր խնդիրներից է, մոդուլը իր հասկացությամբ դեղի գրունդի ամրությունն է հաշվի առնում, օգտագործվող շինանյութի ամրությունն է հաշվի առնում, մարդաչափական է հայկական ճարտարապետության մեջ, ինչպես որ ասում է, անթրոպոմետրիկ է դա, որ մարդու համաչափությունն է հաշվի առնում, և դրանով նա ստեղծում է իր մասշտաբային հասկացությունը կամ եկեղեցու հերոսականացման կամ աստվածացման խնդիրը, չին եկեղեցին իր էությամբ բոլոր մասերով, ինչպես որ Անանյան արեգացու մոտ է արտահայտված, ամեն մի մաստ ունի իմաստասիրական փոխապերական իմաստ, դա վերաբերում է եկեղեցու գլխավոր 4 սյուները պատկերող մարգարեները
եւ նրանց վրա հենվող Քրիստոսի առաքյալները կամ Քրիստոսի այսպես էությունը պեմագանացնող խորանային մասը, որը լուծվում է սֆերիկ որպես անսահմանություն եւ բացվում է դեպի արևի կողմը, դեպի լույսը։ Երրորդ ֆակտորը եկեղեցու ճարտարապետության ձևակերպման մեջ դա պաստորեն շինանյութն է եւ կոնստրուկցիան է, որոնք հայկական ճարտարապետության մեջ շատ հնարամիտ լուծումների են արժանացել։ Այստեղ խնդիրը վերաբերվում է, որ դահլիճը արդեն սկսում է մեծանալ, նրա կոնստրուկցիաները պետք է հզորանային։ Երերուկի դաջարը վերցնենք, նա ուներ արդակին սրահներ եւ աղոտասրահ, շինասրահեր, բայց երբ որ ճարտարապետը ասենք ստեղծեց կմպետավոր բազիլիկան, նրան ավելացրեց կմպետը կմպետադակ քարագուսին եւ եկեղեցին իր էությամբ դարձավ կմպետային մասով պատկերում էր երկինքը, այսին եկեղեցին խորհրդանշվում էր երկնքի մասով կամ հենվող մասով աստվածային ուժը, իսկ ներքևի մասը աղոտասրահով դա դառնում էր երկիրը եւ մարդկանց, այսպես ինչպես որ գոչվում էր, բնագադեղի, որոնք իրար հետ միասին միանում էին աղոտկով հենց եկեղեցու էության մեջ։ Այստեղ կոնստրուկցիաների մասին խոսելիս մենք պիտի տեսնենք, որ եկեղեցին աստիճանաբար սկսում է մեծանալ։ Հայկական դաջարները առաջին հերթին կմպետավոր բազիլիկից դեպի գենդրոնակմպետ դաջարները, ասենք դեպի հրիֆցիմեն անցումը կատարվեց, որ սյունը փոխանակ լիներ հոց գենդրոնում կանգնած սյուներ, ինչպես որ Էջմիածնի դաջարում էր, այդ սյուները պետք է կային եւ շարժվեին դեպի բադը, որի անցումային օրինակներից մեկը հենց ինքը Բագարանի դաջարն է։ Իսկ Բագարանի դաջարից հետո, երբ որ լրիվ մենք ուզեցինք արդեն ազատվել սյուներից, մենք կտեսնենք, որ նրանք դարձան փողաններ կամ տրոմպներ, այսինքն եկեղեցու հենարանները դարձան 4 փողեր կամ տրոմպներ, որի միջով հնարավոր են անցնել դեպի ավանդատունը։ Եվ այսպես մենք պիտի տեսնենք պաստորեն հրիպսիմեայի տիպ դաջարները, որոնք բավականին գեղեցիկ ձևաստեղծման այսպես սկզբունքներ ունեին, բայց այնուամենայնիվ նրանք բավականին թանկարժեք դաջարներ են։ Եվ այստեղ ավելի ընդարձակ դաջարի փորձը կատարելիս մենք արդեն պետք է տեսնենք Զվարթնոցը, որտեղ որ արդեն եկեղեցին դառնում է շրջանցիկ սրահ, այսինքն եկեղեցի կենտրոնական մասը պետք է թափանցիկ դառնալ, իսկ այդ թափանցիկությունը իհարկե ստեղծվեց էքսեդրաների միջոցով։ Հայոց ճարտարապետական կառույցների պորտիկները, այսինքն մուտքերի ես շկամուտքերը որ կան, առաջի դարերում, առաջի շրջանում շատ պարզ ձև էին ունեցել, շատ պարզագույն լուծումներով են եղել, որոնց բարավորի քարի վրա միայն զարդաքանդակ էր կատարվում, մենել արխայիկ տիպի քանդակներ էր արվում, շատ նուրբ փորագրությամբ, իսկ քանի գնաց դարը, քանի փոխվեց, ասենք մինչև 13-րդ դար, ինչպիսին էս կարուսներն են, արդեն այս պորտիկները ավելի ճոխ դարան, ավելի այսպես շերտեր ավելացան, այսինքն մի քանի շերտով էր արդեն մուտք գործում դեպի մուտքը, այսինքն սրանք կարծես թե պահպանողական գոտիներ դարան, պահպանելու, ասենք թե մուտքը չարաշկից կամ ասենք չարից պաշտպանվելու խնդիր են կարծես թե կատարում, այսինքն եթե ասենք տարածք ես կորցնում, չես կարողանում տարածքը պահպանել, մարդիկ մտածում էին գոնե կարողանան արդեն այդ դարերում, որտեղ այդ հարաբերությունները ավելի սուր էր, մարդիկ մտածում էին, որ գոնե պահպանեն իրենց սրբությունները, եւ այդ սրբությունները պահպանելու համար պետք է գաղտնագրեին կամ ասենք գոտապատեին դրան, որպեսզի անցումը դեպի տաճար ոնց որ զրգի այդ չար խորհուրդներից։ Դա դեպքում սա այդ դեպքում ճոխ արած կան ավելի բան, ասենք մարմարաշենում ավելի ճոխ, այնտեղ սուրբ լեպեստոկներով են, երեք հատ շարքի լեպեստոկներով են պահպանում, կարծես նետերի սուր ծայրերով, կարծես դրանք այդ խորհուրդը ավելի սրելու, պահպանելու խորհուրդը այնտեղ ավելի դրված է։ Այստեղ այս գոտիների շերտով է, որ գեղեցկացնում է կարծես թե մուտքը, դեն ճոխացնում է իր շարժման մեջ դեպի տանումա կենտրոն, բայց իրականում սրանք պահպանիչ գոտիներ են, որոնք ծառայում են այդ նպատակով։ Դրան շուրջը կատարված զարդաքանդակները, զարդամոտիվները մի քիչ ավելի ուրիշ բնույթ ունեն, քան ասենք գավիթի զարդաքանդակներն են։ Այստեղ տարբերությունն է, որ այստեղ ճոխացված են, ավելի բուսական զարդերի վրա է տարվել, ավելի բուսական նախշերով են ամբողջ պատվել, եւ դրան մուտքը կարծես թե պարսկական ազդեցության տակ սրված կամարաձև կամարն ունի, ոչ թե ուղիղ կամարա ոնց որ հայկականում, եւ այս զարդագոտիները կարծես թե այդ ազդեցություն ունեն, այդ դարի ազդեցությունը, որ Պարսկաստանի հետ երևի կապերի ազդեցության հետևանքով է, այնտեղ ամբողջ
պատկերագրությունը, ասենք թե գնում էր զարդերի վրա եւ ճոխացված այդպիսի զարդանախշերը վեր, ավելի Հայաստանում երկրաչափական բնույթը ավելի մեծ է եղել, քան այս դեպքում այստեղ այդ ազդեցությունը կա, ճոխացված են այս զարդերը, ամբողջ զարդաքանդակներ են արված, ճոխ տեսակ ավելի խորուրդը այնտեղ ավելի պաշտպանողական դեր ուներ, քան այստեղ, այստեղ ուղղակի ճոխությունն է երևում, այս տվյալ դեպքում այս ազդեցությունը կա, եւ այս կողքում գնացող այս զարդագոտին պարզությամբ երկու եռանկյուններ, որ ինքը ջուր է նշանակում նաեւ, ջրի նշան է, ջրի խորուրդ ունի, այսինքն երկինք երկիր միավորումն է, երկինք ջրեր միավորումն է, ավելի շատ խորհրդանշում, որպես այդ կապը առաջության է, երկրորդ օրվա կապն է, ոնց որ թե աշխարհը որ սկսվեց առաջություն եղավ, դա բնութագրվեց երկինքը եւ ջրերի առաջացումով, եւ կարծես թե այս մուտքը, այդ ամբողջ նշանը կապում է իրար, երկինք ջրեր, երկինք երկիր կապի հաստատումն է, որը ներսում է կրում, աս տաճարի ներսն է, որ մուտքն է ինքը արդեն փակում դրանով կամ խորհրդանշում է, որ այս կապը կա։ Հրիպսիմեի օրինակով մենք տեսնում ենք ինչպես արդեն բեմը կամ խորանը բացվում է եւ շիները վերանում են, իսկ եթե որ մենք շարժվում ենք արդեն զվարթնոց, որի արդեն տրիչքը գալիս է իր սրահի մեծություն 30 մետրի է հասնում, համաչափության, բարձրության եւ լայնության խնդիրն է առաջ գալիս, եւ այստեղ արդեն մենք տեսնում ենք, որ եկեղեցին ոչ թե երկհարկ պետք է լիներ, այսինքն միան կմպետահարկից եւ աղոտասրահից կազմվածներ, այլ նաեւ դա պետք է դառնար երահարկ, եւ այստեղ է որ արդեն զվարթնոցի իմաստությունը, իր քաղաքիդական մեծությունը, իր համաչափության մեջ նա դառնում է երահարկ, վերցիկ եւ միաժամանակ գեղեցիկ։ Զվարթնոցը իհարկե հանկուցագետային հուշարձան է, նրա իմաստասիրական խնդիրները, ասենք պյութագորականության հարցերի հետ է կապվում շատ տեղերում, նա շատ տեղերում իր համաչափությամբ գնում եւ անտիկի հետ է կապվում, բավականին մեծ բարդ համաշխարհային նշանակության կարևոր հուշարձան է։ Խորանը սֆերիկ է եւ իր լուսամուտով բացվում է դեպի լույսը, դեպի արևը։ Այստեղ իհարկե ինչպես Փարբեցին է ասում, եկեղեցին 4 հրեղեն շիների վրա է, եւ սրանք տարբեր մասնակիցների մոտ, տարբեր փիլիսոփաների մոտ, տարբեր քանակություն են ստանում, եւ նրանց բարձրությունը, ոսկեհատման հարաբերության խնդիրները եւ այլն արդահայտում են տարբեր համաչափություններով։ Հայկական ճարտարապետությունը մոդիկ դինելով անթրոպոմետրիային, դա ավելի արդահայտվում է մարդաչափական ձևերով։ Եկեղեցու այսպես որպես երկրի եւ երկնքի միասնության էությունը իհարկե արդացոլված է նրա գրող եւ հենվող մասերի մեջ, երկինքը բադահական չէ, որ ամենտեղ անվանվում է որպես կմբետ, եւ կմբետը սֆերիկ է իր ձևերում, բազիլիկը ինքը այն գառույցն է, որը թագավորական բազիլիկոսի նստավայրն էր, այսինքն բազիլիկոսը թագավորը նստում էր մի խորշում, որտեղ որ գալիս էին այսպես բաները, ժողովուրդը, եւ նրանց հետ միասին թադավարություն էր գադարում փաստորը, նա արտարություն էր անում, ինչպես որ մենք տեսնում ենք Սողոմոնի մասնի դաջարի այսպես ցևակոյացման մեջ, եւ այստեղ փաստորեն բազիլիկ դաջարը իր խորանային մասով աստիճանաբար զարկանում է եւ հռոմեական սենատի է վերածում դա, այսինքն ունենում է մի բարձրացված պատվանդան, որը տահլիճ եւ պատվանդան կամ խորանային մասով արդեն դալիս է թադավարության շենքի, ճիշտ է, բազիլիկ կառույցը ինքը ունիվերսալ կառույց է, բայց իր էությամբ բազիլիկ կառույցը, դա պաստորեն բազիլիկոնի կամ բազիլիկոսի նստավայրը լինելուց բաց հետո դարձավ թադարան պաստորեն, իսկ քրիստոնեական դաջարը իր էությամբ, իր ռիտուալով, պաստորեն, որը ֆունկցիայի մեջ բավականին մեծ նշանակություն ունի ռիտուալը, մենք պիտի տեսնենք, որ դա Քրիստոսի զոհաբերությունն է համայն մարդկային մեղքերի համար, այսինքն այստեղ մենք գործ ունենք թադարանային մի պրոցեսի հետ, որը հետո ռիտուալով պարապանվում է, եւ այսպես ստացվում է, որ եկեղեցու խորանային մասը հենց ինքը սենատի նստավայրն է, որը հենց բեմ է գոչվում, խորան է գոչվում, եւ շատ դեպքերում նա իկոնոստասիսով է արդահայտվում, զարդարվում է, իսկ որոշ տեղերում դա պատկերամարդությամբ է արդահայտվում, իսկ ուրիշներ դա արդահայտում են որպես պատկերահարգության սկզբունքով, եւ այս սրա հետ միասին մի գոմից կմպետային մասի եւ տահլիճի միացման հանկույցները, իմպոստային կծի անցկացում, բոլոր իմաստավորված է, մի գոմից բեմ
բեմը, խորանը, բեմը, դասը եւ նրան հաջորդականությամբ աղոթասրահ հորիզոնական առումով առանցքի շարունակության վրա իրար նորից ամբողջովին իմաստասիրական արդարություն են գտնում։ Եկեղեցական պաշտանմունքային ճարտարապետությունը իր կառուցողական լուծումներում ունի լուրջ իմաստասիրական եւ գաղափարախոսական հիմնավորում։